Վիկտորիանական Անգլիան, Լոնդոնի տնակային թաղամասերը, դեղին մամուլը, խելագար դավադրության տեսաբանները եւ նրանց խուճապի մատնաշար կերպարները քայլում են փողոցներով։ Այսօր մենք ունենք մեկ այլ պատմություն պաշտամունքային մոլագար Ջեյք Հանունով մարդասպանի մասին։ Մեր մշակույթում սերիական մարդասպանի կերպարը երկակի դեր է խաղում։ Այն եւ վախեցնող է եւ գրավիչ, ինչպես Սարսափ ֆիլմը 1888 թվականի մրձավանջային աշնան իրադարձությունների մասին։ Սա մաքուր Սարսափ է։ Իրականում բառացիորեն յուրաքանչյուր իրադարձություն դասավորվեց իոքու Ջեքի, հատկապես այն փաստով, որ նա երբեք չբռնվեց։ Չարը կարողացավ անողոք մնալ։ Մարդասպանը կոնկրետ դեմք չուներ եւ նրա կազմվածքը լեգենդար դարձավ տասնամյակների ընթացքում։ Եկեք գնանք 130 տարի հետ եւ տեսնենք, թե ինչպես հայտնվեց մոլագարը, ինչպես նա սպանեց եւ ինչպես կարողացավ փոխել Լոնդոնը։ Դիտեք մինչեւ վերջ, քանի որ ձեզ սպասվում են անհավանական հետաքրքիր րոպեներ։ Դիտելուն զուգահեռ չմոռանաք լայքելու եւ բաժանորդագրվելու մասին։ Սկսեցինք։ Կաշվե գոքնոց, մոխիրներից մարդասպան, դժողքի սուրանդակ։ Իզուր չէ, որ ես առաջին անգամ ասացի, որ Ջեքը պատմության մեջ ամենահայտնի սերիական մարդասպանն է։ ԱՄՆ կոնգրեսի գրադարանի տվյալներով մինչև օրս գրվել է ավելի քան 180 գիրք, որոնց վերնագրում նշված է Ջեյք Պատրող անունը։ Թվում է, թե դրա պատմությունն արդեն ուսումնասիրված է ներսից եւ դրսից, եւ դա ճիշտ է, բայց այնուամենայնիվ մենք դեռ չգիտենք, թե ով է եղել այդ անձը։ Թեև շատ հեղինակներ պնդում են, որ իրենց վերջապես հաջողվել է բացահայտել Ջեյք Պատրողի ինքնությունը, սակայն արագորեն պարզ է դառնում, որ վարկածներից ոչ մեկը չի դիմանում քննադատությանը։ Մեծ հաշվով մենք ոչինչ չգիտենք մոլագարի մասին։ Դե այսինքն բառացիորեն ոչինչ, զոհերի ստույգ չկա, ոչ էլ հավաստի ապացույցներ։ Տարբեր վկաներ Ջեքին տարբեր կերպ են նկարագրել, կամ նա պարկեշ թաքնված օտարազգի էր թփոտ բեղերով, կամ կարճահասակ անգլիացի։ Մարդասպանի անունից թերթեր հասած նամակների իսկությունը նույնպես հարցեր է առաջացնում, անգամ վեճեր կան, թե արդյոք մոլագարը վիրաբույժի հմտություններ ուներ, թե ոչ։ Դատարկ կետերի նման մեծ քանակությունը թույլ է տալիս բոլորին պատկերացնել Ջեյք Պատրողի սեփական կերպարը մահացած ալկոհոլային թափառաշրջիկից մինչև թագավորական ընտանիքի խորամանկ անդամ։ Այսպիսով, ես նույնիսկ չեմ փորձի պարզել իրական մարդասպանին կամ մանրակրկի դիտարկել բոլոր վարկածները։ Ավելին, ես ոչ մի խոսք չեմ ասի ամենահավանական կասկածյալներից շատերի մասին, քանի որ նրանց դեմ դեռևս որևէ հստակ եւ կոշտ ապացույցներ չկան, եւ նրանք իրականում որևէ նոր գույներ չեն հաղորդում այս պատմությանը։ Այստեղ շատ ավելի հետաքրքիր է ոչ թե այն, թե իրականում ինչ է եղել, այլ այն, թե ինչպես էին մարդիկ կարծում։ Զգում եք տարբերությունը։ Այսինքն, եթե նույնիսկ մոլագարին վերագրվող բոլոր սպանությունները ոչ մի կերպ կապված չլինեին միմյանց հետ, դա պատմության մեջ ոչինչ չէր փոխի, որովհետև Ջեյք Պատրողի մեդիա կերպարը երկար ժամանակ թաքցրել է իրական մարդուն անկախ նրանից, թե ով էր նա։ Կփորձեմ ցույց տալ, թե ինչպես է ծնվել այս կերպարը, ինչպես է այն զարգացել եւ ինչ հետք է թողել պատմության վրա։ Այսպիսով, այս սարսափելի պատմությունը սկսվել է 1888 թվականի օգոստոսի 31-ին, երբ Լոնդոնի փողոցներից մեկում հայտնաբերվեց 43-ամյա մարմնավաճառ Պոլին Նիկոլսի մարմինը։ Միանգամայն հնարավոր է, որ այս իրադարձությունն աննկատ մնար, եթե չլինեին երկու նրբերանգներ։ Նախ, մարմնի վերքերի բնույթը կենցաղային վիճաբանության կամ ավազակային հարձակման նման չէր, երկրորդ, մի քանի ամսվա ընթացքում նույն տարածքում կատարվել էր ևս երկու սպանություն։ Երկու դեպքերում էլ զոհերը մարմնավաճառներն էին, ուստի ոչ թե Անգլիայի լավագույն դետեկտիվները, այլ թերթերը միացան հետաքննությանը։ Հենց այստեղ էլ առաջին անգամ հայտնվեց այն վարկածը, որ բոլոր սպանությունները պատկանում են մեկ անձի և նրանք աղմուկ բարձրացրեցին։ Միայն դրանից հետո Սքոթլանդ Յարդից քննիչներ ուղարկվեցին Ուայթշեփլ։
Բժշկական փորձակնությունը անցկացրել էր բժիշկ Ուեյն Բաքստերը, ով հստակ եզրակացրել էր, որ երեք սպանությունների միջև որևէ կապ չկա։ Այստեղ ամեն ինչ կավարտվեր, եթե չլիներ հերթական մահը։ Պոլի Նիկոլսից 8 օր անց սպանվեց Էնի Չեփմենը։ Ընդհանրապես ամեն ինչ դասական էր։ Մեր պատմության համար ամենակարևորն այն է, որ բժիշկ Բաքստերը տուժածին զննելուց հետո եկավ այն եզրակացության, որ նա մահացել է նույն մարդու ձեռքով, ինչ Փոլի Նիկոլսը։ Շաբաթներ առաջ եւ այս դեպքից անմիջապես հետո վարկած հայտնվեց, որ մարդասպանը բավականին ծանոթ է անատոմիային եւ մասնագիտության վիրաբույժը։ Հենց այս պահից է, որ հանցագործի համբավը սկսեց աճել անհավատալի արագությամբ, բայց այստեղ մի փոքր շեղվենք եւ նայենք այս հարցին մեր ժամանակներից։ Եթե փակենք մեր աչքերը վիկտորիանական Անգլիայի գրավիչ շրջապատի եւ մոլագարի ինքնության առեղծվածի վրա եւ նայենք նրան, ասենք, արժանիքներով, ապա կստացվի, որ Ջեք Պատրողի պատմությունն այդքան էլ մեծ չէ։ 5-ից մինչև 11-զո, համեմատած 20-րդ դարի սերիական այլ մարդասպանների հետ, դա բավականին համեստ ցուցանիշ է։ Ամերիկացի մարդասպան Թեդ Բանդին ունի ավելի քան 30 ապացուցված սպանություն, 50 մարդ էլ մահացել է Չիկատիլոյի ձեռքով։ Բայց ինչու այդ դեպքում Ջեքը ստացավ թիվ 1 մոլագարի համբավը, եւ այստեղ մենք կանդրադառնանք մեր պատմության մեկ այլ կարևոր կերպարի՝ լրատվամիջոցներին։ 19-րդ դարի վերջում Անգլիան տպագրության աննախադեպ աճ ապրեց։ Մի կողմից թերթերի համար վերածվեցին բազմաթիվ հարկեր, ինչը հանգեցրեց հսկայական թվով էժան ամենօրյա հրատարակությունների առաջացմանը, իսկ մյուս կողմից 1870 թվականից երկիրը օրենք ուներ պարտադիր տարական կրթության մասին։ Դաժան մրցակցությունը թերթերին ստիպում էր առավելագույնս գրավել ընթերցողների ուշադրությունը։ Ցանկացած դեղնություն, ցանկացած էմոցիա, ցանկացած սողացող լուսանկար եւ սահմռկեցուցիչ մանրամասները լավ են, եթե դա օգնում է վաճառքին։ Սերիական մարդասպաններ կային նաեւ մինչեւ Ջեքը, բայց հենց նա էր պատիվ ունեցել դառնալու առաջին մեդիա մոլագարը։ Հետապնդելով սենսացիա, թերթերը Ջեքին դարձրին գերաստղ։ Նրանք մարդասպանին նաև անուն տվեցին։ Նրանք պատասխանատու են նրա անձի շուրջ դավադրության տեսությունների առուցի բաժնի համար։ Նրանք խուճապ սերմանեցին բնակիչների շրջանում, նույնիսկ այն միտքը, որ Լոնդոնում սերիական մարդասպան է եղել, առաջացել է այն մամուլի շնորհիվ, որոնք կապել են 3 անկապ սպանությունները։ Ընդհանրապես, իրականում Ջեքի գործի գլխավոր հերոսը ոչ թե ինքը խորհրդավոր մարդասպանն էր, այլ լրագրողները։ Բայց դա իսկապես օգնեց վաճառքին։ Իր գագաթնակետին օրական վաճառվում էր ավելի քան 1 միլիոն օրինակ։ Դե ահա կյանքից մի պարզ օրինակ։ Երկրորդ սպանությունից հետո ոստիկանություն ունեցավ իր առաջին կասկածյալը՝ հրեա կոշկակար Ջոն Ռայզերը։ Դե այսինքն որպես կասկածյալ, նրան սեփական նախաձեռնությամբ ձերբակալել էր տեղի սերժանտը։ Նույնիսկ նա հարկ չհամարեց տեղեկացնել տեսուչներին, եւ դա այն պատճառով, քանի որ սերժանտն անձամբ էր ճանաչում Ռայզերին եւ նա մեղմ ասած չէր սիրում նրան։ Նորեկ, հարբեցող եւ նույնիսկ հրեա, ընդհանրապես կատարյալ մոլագար, բայց հարցաքննության ժամանակ արագ պարզվեց, որ կոշկակարը երկու սպանությունների համար էլ երկաթե ալիբի ուներ եւ նա պետք է ազատ արձակվեր։ Բայց նրա անունն արդեն հայտնվել էր թերթերի առաջին էջերում, եւ հիմա White-ի յուրաքանչյուր բնակիչ հաստատապես համոզված էր, որ Ռայզերը նույն մարմնավաճառների մարդասպանն է, եւ որ նա ոչ թե հասարակ կոշկակար է, այլ ինչ-որ դիվային հրեական ծեսի մասնակից։ Ամբողջը նույնիսկ փորձել էր ներխուժել այն տարածքը, որտեղ նրան պահում էին։ Միայն պատկերացրեք, թե ինչպիսին էր նրա համար մեղադրանքներից հետո տուն վերադառնալը, բայց գոնե լավ է թերթերից մեկից կարողացավ դրամական փոխհատուցում ստանալ։ Իդեպ ծիծաղելի է, որ Ռայզերին ձերբակալած սերժանտը հետագայում կհայտարարվի Ջեքի դերի թեկնածու։ Առաջ նայելով ասեմ, որ Ռայզերի դեպքը միակը չէր։ Սպանություններից 2 տարի անց նավաստի Ջեյմս Ադլերը գրեթե կտոր-կտոր արվեց ամբոխի կողմից այն բանից հետո, երբ թերթերից մեկը նրան անվանեց Ջեք Մարթասպան։ Ընդհանուր առմամբ դու կարող ես գնահատել խուճապի մակարդակը, որը պատել էր տարածքը։ Այնտեղ ուղարկվեցին լրացուցիչ ոստիկաններ եւ տեղի բնակիչները կազմակերպեցին այսպես կոչված զգոնության կոմիտե եւ նրանք սկսեցին հսկել գիշերային փողոցները։ Նրանք նաեւ վարձատրության են առաջարկել մարդասպանի մասին տեղեկություններ իմանալու եւ նույնիսկ երկու մասնավոր հետախույզ են վարձել անկախ հետաքննության համար։ Ճիշտ է, սա ոչինչի չհանգեցրեց։ Եվ դեռ լավ է։ Պատկերացրեք, թե ինչպիսին էր Ուայչեփելը այդ իրադարձությունների ժամանակ։ Պարզ ասած, դրանք հանցագործ գաղթօջախներ էին, որտեղ հիմնականում ապրում էին Իռլանդիայից եւ Լեհաստանից էմիգրանտներ։ Լավ, ես իսկապես շեղվեցի։
տեսնենք, թե ինչպես է այնտեղ մեր Ջեքը, բայց այսպես ասած ոչ մի կերպ։ Նա լավ չեր անում իր գործը։ Երկրորդ սպանությունից գրեթե 3 շաբաթ անց նրանից ոչ մի տեղեկություն չկար։ Ավելին, Ջեք պատրողը դեռ գոյություն չուներ։ Դե այստեղ ես նկատի ունեմ այն, որ նրան դեռ ոչ ոք այդպես չէր անվանում։ Այս անունն առաջին անգամ հայտնվել է սեպտեմբերի 27-ին կենտրոնական լրատվական գործակալության ստացված նամակում։ Պատմության մեջ այն մտա որպես նամակ պետին կամ սիրելի պետին։ Տեքստը գրված էր կարմիր թանաքով և բազմաթիվ սխալներով։ Նամակի հեղինակը ծաղրել է ոստիկաններին ու սպառնացել շարունակել սպանել մարդկանց այնքան ժամանակ, քանի դեռ չի ձերբակալվել։ Ներքևում դրված էր Ջեք պատրողի ստորագրությունը։ Պետք է ասել, որ նամակն ինքնին եզակի բան չէր։ Տասնյակ նմանատիպ էսսեներ հայտնվեցին լոնդոնյան թերթերում և 6 ամսվա ընթացքում դրանցից ավելի քան 1000-ները կուտակվեցին։ Շատերն իրենց անվանում էին նույն մարդասպանը, այս նամակներ մեզ տվել մոլագարի հայտնի կեղծանունը, և այս ամենը մեկ հետաքրքիր մանրուքի պատճառով։ Ի թիվս այլ նամակների հեղինակը խոստացել էր հաջորդ սպանության ժամանակ կտրել տուժողի ականջները և ուղարկել ոստիկանություն։ Եվ իսկապես շուտով նոր սպանություն տեղի ունեցավ, այս անգամ արդեն կրկնակի, իսկ տուժածներից մեկի ականջի բլթակը կտրված էր։ Այնուամենայնիվ, ինչպես շատ այլ բաներ, սպանությունը ինքնին տեղի ունեցել սեպտեմբերի 30-ին։ Նոր զոհերն էին Էլիզաբետ Սթրիթը և Քեթրինը։ Հավանաբար պատրողը չէր ծրագրել սպանել երկու կանանց։ Էլիզաբետ Սթրայթի ստամոքսը չէր տուժել, իսկ դիակը հայտնաբերվել էր մահացու վիրավորումից ընդամենը մի քանի րոպե անց։ Այսպիսով ամենայն հավանականությամբ հանցագործին վախեցրել են և նա գնացել են նոր զոհեր փնտրելու։ Մոտ կես ժամ անց նա հանդիպեց Քեթրինի հետ և այնտեղ նրան ոչ ոք չխանգարեց։ Այստեղ ևս եկեք բաց թողնենք մանրամասները։ Ես կասեմ միայն, որ պատրողն իր հետ տարավ միայն ներքին օրգաններ, այդ թվում երիկամ։ Եվ այո, սա կարևոր է։ Եվ մեկ օր անց նոր հաղորդագրություն գնաց ոստիկանություն։ Այստեղ հեղինակը ստանձնել էր կրկնակի սպանության պատասխանատվությունը, բայց միաժամանակ ներողություն էր խնդրել ականջները կտրելու համար։ Այսպիսին էր պարադոքսը. Ջեք պատրողի անունը ամբողջ աշխարհին հայտնի դարձավ միայն այն պատճառով, որ ոստիկաններն ու լրագրողները կարծում էին, որ մարդասպանն իրականացրել է ականջները կտրելու իր սպառնալիքը, բայց ինքը նամակի հեղինակը ըստ երևույթին այդպես չէր կարծում։ Սկզբում նոր հաղորդագրությունը նույնպես իրական համարվեց, քանի որ այն պարունակում էր կրկնակի սպանության բացահայտ խոստովանություն, և քանի որ այս տեղեկությունը դեռ չէր հրապարակվել ԶԼՄ-ներում, ապա ողջամիտ էր ենթադրել, որ նամակն իրական էր։ Բայց երբ սկսեցին ուսումնասիրել, պարզվեց, որ նամակն ուղարկվել է Էլիզաբետ Սթրիթի և Քեթրինի մահից առնվազն 12 ժամ անց։ Այս լուրն անհայտ էր ընդհանուր ընթերցողին, բայց ոստիկանները, ականատեսները, լրագրողները գիտեին այդ մասին։ Այսօր այդ երկու նամակներն էլ համարվում են կեղծ։ Անգամ առաջին հետաքննության ժամանակ ոստիկանությունը հայտարարեց, որ կարողացել է բացահայտել նամակների հեղինակին, և դա հաստատ մարդասպանը չէր։ Իսկ 40 տարի անց Ֆրեդ Բեսթը խոստովանեց, որ հենց ինքն է գրել երկու հաղորդագրությունները։ Այդ տարիներին, որպես Թարթերթի երիտասարդ թղթակից, նա բառացիորեն ապրում էր գոնե ինչ-որ սենսացիա բացահայտելու ակնկալիքով, և զվարճանալու համար որոշեց փորձել ինքն իրեն սենսացիա հորինել։ Այս վարկածը հաստատվել է 2018 թվականին լեզվաբանական քննության, որը ցույց տվեց, որ երկու նամակներն էլ գրված են նույն անձի կողմից։ Այսպիսով պարզվեց, որ պատմության ամենահայտնի մոլագարի անունը պարզապես կեղծ էր։ Իսկ ինչ վերաբերում է մյուս նամակներին, կա նրանցից գոնե մեկը ուշադրության արժանի։ Այո, կրկնակի սպանությունից 2 շաբաթ անց այն ստացավ Ջորջ Լուսկը, նույն տեղացի կամավորների զգոնության կոմիտեի ղեկավարը։ Այս տեքստը արմատապես տարբերվում էր նախորդ երկուսից։ Նախ Ջեք պատրողի ստորագրությունը չկար, երկրորդ նամակը գրված էր ավելի կոկիկ ձեռագրով և էլ ավելի շատ տառասխալներով, բայց ամենակարևորը նամակին կցված է եղել փոքրիկ տուբ, որի մեջ Լուսկը գտել էր մահացած մարդու երիկամի կեսը։ Հիշեցնեմ, որ պատրողը երիկամն իր հետ տարել էր վերջին սպանության վայրից։ Բուն տեքստում ոչ մի ակնարկ չկար հեղինակի ինքնության վերաբերյալ, պարզապես ասվում էր, որ երիկամի միայն մի մասն է ուղարկվել, քանի որ մյուսը կերել է։ Շատերը կարծում են, որ սա մոլագարի միակ իսկական նամակն է, թեև այստեղ ամեն ինչ այդքան էլ պարզ չէր։ Օրինակ, Լասկն ինքը կարծում է, որ սա պարզապես ինչ-որ մեկի հիմար կատակն է։ Եվ հիմա վերջապես գալիս ենք Ջեք պատրողի վերջին պաշտոնական զոհին։ Նոյեմբերի 9-ին Մերի Ջեյն Քելլիի անդամահատված մարմինը հայտնաբերվեց սեփական բնակարանում։ Ի տարբերություն մյուս զոհերի, նա երիտասարդ էր և գրավիչ, ուստի նրա վաստակը բավական էր քիչ թե շատ պատշաճ սենյակ վարձելու համար։ Քելի սպանությունն ամենադաժանն էր, հավանաբար այն պատճառով, որ մարդասպանին ոչ ոք չէր խանգարել։
Dr. Thomas Bond-ը, ով հետազոտել էր մարմինը, հայտարարեց, որ վնասվածքները հասցվել են մի մարդու կողմից, ով ակնհայտորեն չունի գիտական կամ անատոմիական գիտելիքներ։ Կարծում եմ, որ նա նույնիսկ մսագործի հմտություններ չուներ։ Հասարակության մեջ խուճապը հասավ իր գագաթնակետին։ Երիտասարդ գեղեցկուհու մահը անսահմանջ անսահման ջղայնացրեց։ Հսկայական բազմությունը Մերի Ջեյնի դագաղն ուղեկցեց գերեզմանատուն։ Ոստիկանությունից պահանջեցին անհապաղ գտնել ու պատժել մարդասպանին։ Բայց այստեղ ավարտվում է մոլագարի իրական պատմությունը։ Նա պարզապես անհետացավ։ Այլևս ոչ նամակներ կային, ոչ նոր զոհեր, ոչինչ։ Ընդհանրապես ոչինչ։ Ջեք Պատրողը կարծես ցնդեց օդում։ Պարզվում է, որ նրա քրեական կարիերան տևել է ընդամենը 2.5 ամիս։ Իդեպ, իզուր չէր, որ ասացի միայն 5 պաշտոնական զոհերի մասին. Փոլի Նիկոլսը, Էնի Չեփմենը, Էլիզաբեթ Սթրայթը, Քեթրինը և Մերի Ջեյն Քելին ճանաչված են բոլոր հետազոտողների կողմից։ Մնացած դեպքերում այս պանությունների հետ շատ հակասություններ կան, այնպես որ կամ դրանք ընդհանրապես կապված չեն Պատրողի հետ, կամ դրանք կատարվել են կրկնօրինակողների կողմից։ Թե որտեղ է անհետացել մոլագարն ինքը, նույնպես լիովին պարզ չէ։ Այսօր մենք գիտենք, որ սերիական մարդասպանները որպես կանոն չեն կարող իրենց կանգնեցնել և շարունակել սպանել, քանի դեռ չեն ձերբակալվել կամ մահացել։ Կա նաև արկած, որ Պատրողը պարզապես փախել է արտերկիր և այնտեղ շարունակել իր արյունոտ գործերը, բայց ինձ ավելի հավանական է թվում, որ Պատրողը պարզապես մահացել է։ Նույն կարծիքի էր Լոնդոնի ոստիկանությունը։ Մի քանի տարի տևած անհաջող որոնումներից և նոր հաղորդագրությունների բացակայության պայմաններում հայտարարություն արվեց, որ մարդասպանը ստերևույթին մահացել է կամ ընդունվել է գժանոց։ Իդեպ, ոստիկանության մասով, չնայած մարդասպանին այդպես էլ չգտան, սակայն չի կարելի ասել, որ Սքոտլանդ Յարդը ձերքերը ծալած նստել էր։ Հետաքննություն իրականացրել են ամենատաղանդավոր տեսուչները։ Հանձնարարվել էր 150 ոստիկանի հարակից փողոցները հսկելու համար։ Ոստիկանությունը հարցը քննել է 2000 մարդու, ավելի քան 300-ին կասկածել են, նրանցից 80-ին ձերբակալել, ինչ էլ որ լինի, իսկական Ջեք Պատրողն անհետացավ պատմության էջերից, բայց լեգենդարը նոր էր սկսում ապրել ամբողջ ուժով։ Մարդիկ դժգոհ էին բաց ավարտից և սկսեցին կազմել կատարվածի սեփական վարկածները։ Այս երևույթը նույնիսկ անուն ունեցավ։ Անիմաստ է վերապատմել հիպոթեզերի այս ամբողջ կույտը, բայց դրանք պայմանականորեն կարելի է բաժանել 3 խոշոր կատեգորիաների՝ ռացիոնալ, դավադրության տեսություններ և կեղծիքներ։ Ռացիոնալ մոտեցման կողմնակիցները ելույթ էին ունենում այն մտքով, որ Ջեք Պատրողը դասական սերիական մարդասպան էր և գործում էր միայնակ։ Ըստ այդմ, նրանք փորձում էին հավաքել մոլագարի հոգեբանական դիմանկարը, համեմատել տվյալները և տեսնել, թե ով է առավել հարմար այս դերի համար։ Դավադրության տեսաբանները, ինչպես միշտ, կարծում են, որ իսկապես մոլագարը մարդասպան չի եղել։ Այդ ամենը դավադրություն է և դրա մեղավորը հրեաներն են, մասոնները, թագավորական ընտանիքը և նույնիսկ ռուսական հետախուզությունը։ Նման վարկածների հեղինակի հիմնական նպատակը մեծ սուտն ասելն ու հայտնի անվան վրա փողաշատելն էր։ Երեքն էլ հարմար է դիտարկել, այսպես կոչված ռուսական արահետով Պատրողի վրա գործը բարդելու համար։ Տարբեր ժամանակներում Լուիս Քերոլը, արքայազն Ալբերտը և նույնիսկ Վան Գոգը մեղադրվում են Լոնդոնի սպանություններին առնչություն ունենալու մեջ։ Իդեպ, կա եւս մեկ զվարճալի զուգադիպություն։ Լոնդոնյան սպանությունները տեղի են ունեցել 1888 թվականին, իսկ դրանից ընդամենը 1 տարի առաջ հրապարակվել էր Շերլոք Հոլմսի մասին առաջին պատմությունը։ Այսպիսով պարզվեց, որ լոնդոնյան մոլագարի նկատմամբ հետաքրքրությունը համընկավ դետեկտիվ ժանրի հանրաճանաչության սկզբի հետ։ Կարող ենք նաև հետաքրքիր զուգահեռ անցկացնել վիկտորիանական Լոնդոնի աշխարհի և արդիականության միջև։ Համոզված եմ, որ ձեզնից շատերը համակարգչային խաղերի հասցեին մեղադրանքներ են լսել, ասելով, որ դրանք դաժանություն են սովորեցնում, որ երեխան օրինակ կրակում է վիրտուալ ատրճանակից, հետո մեծանում և դառնում է մարդասպան։ Այնպես որ պարզվում է, որ նման կարծիքներն ամենևին էլ 21-րդ դարի նորահայտություններ չեն։ Լոնդոնում առաջին սպանությունից քիչ առաջ կայացել էր Դոկտոր Ջեքիլի և Միստր Հայդի տարօրինակ դեպքը պիեսի պրեմիերան։ Այնտեղ հարգված բժիշկը գիշերը վերածվում էր հրեշի և սպանում մարդկանց։ Թատրոնին մի քանի անգամ մեղադրել են բռնության պաշտամունքը քարոզելու մեջ։ Գլխավոր դերակատարից պահանջել են փակել ներկայացումը, նույնիսկ կասկածել են սպանություններին առնչություն ունենալու մեջ։ Ըստ երևույթին, նա չափազանց համոզիչ էր խաղում, բայց այնուամենայնիվ հետազոտողների շրջանում ամենահայտնի մտքի ուղություններից մեկը մնում է մեղավորի որոնումը Ռուսաստանի ներգաղթյալների շրջանում։ Իդեպ, սրանում զարմանալի ոչինչ չկար, ու այդ շեփելում լեհրեաների մի մեծ համայնք կար, որոնք հեռացել են ռուսական կայսրությունից 1800
1980-ականների սկզբին այն բանից հետո, երբ գահ բարձրացավ Ալեքսանդր III-ը, որը հայտնի էր իր հակասայմականությամբ, հետո ավելի քան 2 միլիոն հրեաներ լքեցին Ռուսաստանը։ Ռուսաստանի մասնակցությամբ առաջին վարկածը հայտնվեց հոկտեմբերի 12-ին սպանությունների ավարտից ընդամենը մի քանի օր առաջ։ Իսկ Ջեք Պատրողի պատմությունը բոլորին եզակի հնարավորություն տվեց իրականությունից ստեղծելու սեփական արխետիպը, եւ արդյունքը չարի կերպարներ, որը յուրը հատուկ է բոլորին եւ ճանաչելի բոլորին։ Իզուր չէ, որ 2006 թվականին անցկացրած հարցման ժամանակ բրիտանացիները Ջեք Պատրողին անվանեցին պատմության ամենավատ բրիտանացին։ Եվ ահա, այսքանով ավարտում ենք այս տեսանյութը։ Տվեք ձեր հավանումները եւ բաժանորդագրվեք ալիքին։ Այստեղ դուք կգտնեք պատմություններ բազմաթիվ պատմական իրադարձությունների եւ երևույթների մասին, որոնք դարձել են մշակույթի տարեր։ Ձեր հետ Ժորա Մարտիրոսյանն էր, եղեք հետաքրքրասեր եւ մենք կհանդիպենք մի քանի օրից։